որ այսպիսի տեսքով բյուջեն դա հանсаավոր անկորցության դրսևորում է իր մեջ ներկայացնում։ Մենք ունենք շարունակական ներդրումների անկումներ, գերացիկ ձևակերպումներ, այդ ձևակերպումներիտակ ողակի Տորիչելյան դատարկություն։ Եթե ռուս-ուկրաինական պատերազմը դա դաธารում է, អបអរយើងកិតអាចិន այդպեսល չenkastum 45 թվականի վերջին մենք ունենանք 14-ից գերազանցով այսինքն մոտավորապես 14 միլիարդ դոլար պետական բարձ նេផតակային հայաստանի հանրապետությունը հասնել այնպիսի վիճակի որ իրենց հեռանալուց հետո Բոլոր կամեցող մարդիկ չկարողանան Հայաստանի Հանրապետությանը վերակենտանացնել։ Դուք կարող են վերակալել։ Միտու՞մ է անդրադիտություն, պարոն Սարգսյան։ Երկուսը միաժամանակ՝ ա հրահանգ իրենց տերերի կողմից, որ դուք պետք է ձեր երկիրը քանդեք, այլ ենթադրում եմ, որ այլևս ապագանդրություններում թոշակառուները իրենց ընտրողները չեն, դրա համար նրանք թոշակին ուշադրություն չեն դարձում։ Այլ կա ենթադրում է հայկական terror որը 24-րդ թվակին կա 25-ին վստահաբար շատ ավելի է, այսպես ցավալները ավելանալու։ 5% հարկադրույքից անցում են կատարում 33% հարկադրույքի։ Մեր իրոք հայրենակիցների աշխատավարձերի բարձրացում չի նախատեսվում կամ գոնե գնաճը փոխհատուցող բարձրացում չի կանխատեսվում։ Կառավարությունն ազգային ժողովում ներկայացվեց հաջորդաբար բյուջեն, տնտեսական աճի կանխատեսումները մեղմ ասած պանցալի չեն։ Տարեսկզբից արմատական փոփոխություններ են ստացվում հարկային համակարգում։ Պետական պարտքը շاؤنակում է աճել։ Բարձրաց, ես Արկադի Գրիգորյանն եմ, Կիզակետում այսօր։ Աrc'uk q'avelana շարքային հայաստանցու Սառնաննի ու Գրբանի պարոնակությունը, ասենք, մյուս տարի։ Հայաստանը ես եմ նախաձեռնության ղեկավար Նաիրի Սարկիսյան՝ Բարի գալուստ Կիզակետ։ Բարձրաց, շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Պարոն Սարկիսյան, եւ այսպես բյուջեի մասին, դուք օրնակ ինչպես այն կանվանեիք, որպես տնտեսությունից ոչ հ խոսում է բյուջեն ներկայացնելուց առաջ ի ռոպեններից ասում է որտեղ հաց այնտեղ կաց ու միշարկ նմանատիպ ձևակերպումներ ասելով որ դրա դա ենք դրել հիմքում։ Դիտեմ։ Բյուջեի նախագիծը որևէ բանով չի տարբերվում նախորդ տարիների բյուջեների օրենքներից, նախագծերից, որոնք արդեն իսկ օրենք են դարձել նամավան նամավան 2020 թվականի պատերազմից հետո եւ կորոնավիրուսի հետևանքները չհաշտահարելուց հետո մասշտաբը շեշտում ենք, որ այսպիսի տեսքով բյուջեն դա հանցավոր անկորցության դրսևորում է իրանից ներկայացնում։ Նախ ինչ է բյուջեի հիմքում դրած։ 5 տիրախներ է սահմանել, ըստ էս տնտեսականաճի ապահովման համար, դա ներդրումների ներգրավման եւ գործարանի միջավայրի բարելավումն է, անհատի կարողությունների եւ հմտությունների զարգացումն է, բարենպաստ հարկային միջավայրի ձևավորումն է միված էսպես շարունակ հիմա եթե մենք այդ նախադասությունները այսպես բացում ենք նախորդ տարվա բյուջեն նույնության ինքը ուղղակի կոպի-պեյստի արած բայց ինչ է եղել նախորդ տարվա այդ ծիրախավորումները մենք ունենք շարունակական ներդրումների անկումներ ըnd որում եթե որևէ ժամանակահատվածում օտարերկրյա ցուտ ներդրումների ուղղակի ներդրումների անկումային գրանցում դեպք է լինում, որ պորտվելայինը որոշակի այնուամենայնիվ սիմվոլիկա ճապավողներ, հիմա երկուսն են, այսինքն եւ պորտվելային, եւ ուղագի ներդրումները օտարերկր, բոլորը բացական արդյունք են շարունակական գրանցում, աշխտոնական տվյալներով։ Տուրիզմն է իհարկե ցիրախավորած, որ պետք է աշխատանքներ կատարվեն եւ տուրիստական ներհոսքը հոսքապահովեն շրջանցից, այնինչ 2024-23 թվականի համամոտ 115.000 տուրիստով pakasացել Հայաստանի Հանրապետությունը։ Այս պատճառասածին Ռուսական հյուստալիկները ասել են, որ Երևանում, չգիտեմ, 100 թե 200 հազարն են ցույցեր են եւ ռուս turistները խուսափել են գալ։ Դե, այսինքն իշխանությունը կառավարության տեսակետից։ Կառավարությունը իր գործառույթները չի կատարում եւ անտար չախողում է եւ փաստորեն ընդդիմության որոշակի դժգոհության ալիքները, որ դուք չեք աշխատում եւ Հայաստանի Հանրապետություն տանում եք դեպի կորցաման, դա ազդել է turistների ներհոսքի վրա։ Դա ցավալի է, որ այդպիսի մակերեսային megenabanutyunner են հնջեսնում, բայց այնուամենայնիվ ունենք այն ինչ ունենք։ Գումար այնակնին տուրիստական այցերի մեջ այո 2023 թվականի մոտավորապես 50% ռուսաստանյան ճանցությունից էին, այժմ 41%-ն է ռուսաստանյան ճանցությունից։ Այսինքն աշխատանք չի կատարվել ոչ միայն ռուսաստանյան ճանցությունից ներհոսքի եւ տուրիստական ներհոսքը ավելացնելու համար, այլ շատ ենes վերջերս իրենք լսել մեզանից եւ արտաբերում են դիվերսիֆիկացիան, դիվերսիֆիկացում նույնիսկ չեն ապահովում, որ օտարերկր այլ երկրներից կամ դեպի հայաստանի արաբերություն։ Այսպես ով անդադարնալով բյուջեի իրախավորումներին, նպատակադրուններին եւ իրականությանը պետք է եւս մեկ անգամ ֆիքսենք, փաստենք, որ բյուջեն կապչունի իրականության հետ։ Այսինքն գեղեցիկ ձևակերպումներ ու վերջ, գեղեցիկ ձևակերպումներ այդ ձևակերպումներիտակ ողակի տորիչելյան դատարկություն։ Ահա, այդ բյուջեն այդպես կան։ Պտտեսական աճը 5-6%, եթե չեմ սխալվում, կանխատեսվում է։ Արդյոք նախ դա ռեալ է, թե ոչ հենց այդ 5-6%-ը ինչքանով է արտահայտում ես ռեալ։ Շարքային Հայաստանցին մի երկու հարց կա, էլի գասի մեկ, այն մեզ խոստանում են երկրինջ եւ այլ եւ այլն, եւ վերջապես ինչպես է դա ազդելու իմ գրպանի վրա, հա, ինչ որ կերպ չնչին թե 0.5%-ով։ Գրպանի վրա նախնականելու է բացական ազդեցություն, միանշանակ, բայց այն հարցին թե 5-6% տնտեսական աճը, որ կանխատեսում են ինքը իր տեսական է թե ոչ, կախված է բազմաթիվ ներքին եւ արտաքին հասպես հարաբերություններից այն որ կառավարության գործունեությունից անկախ է դա միանշանակ է որ եթե եւ բյուջեի փաստաթուղթ եւ կառավարության տնտեսության զարգացման պայմանները ծրագրերի եւ այլն չեն խոսում տնտեսության զարգացման մասին բայց ինչպես տեղի ունեցավ վերջին տարիներին եւ բյուջեի եւ տնտեսության աճը թեկոսը ինվոլիկ բայց աճը դա տեղի ունեցավ կառավարության կողքի ցանկա ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին արևմտյան աջամիջոցների պատճառով ներկրվում էր Հայաստանի Հանրապետության ապրանքներ այժ է, ա կերպ, կերպ վելու, եւ այժմ շառնակում է ներկրվել եւ արտահանումը Ռուսաստան ուղի։ Ավել արտահանում շնորհիվ, այսինքն, հիմա 25-ին նույնքերպես շառնակվելու, իսկ եթե նույն բյուջեի փաստաթղթում հենց ֆինանսների նախարարության շատ պրոֆեսիոնալ մասնակիցներ բավական նանքեր չշարադրել են սպառնալիքներ, այսինքն ճիրականացման սպառնալիքներ, ինչը կարող է ազդել դրա այդ կանխատեսման ճիրականացման վրա, եթե ռուս-ուկրաինական պատերազմը դաธารում է։ អពա, մենք այդ աճին այդպես էլ չենք հաշվում։ Անկամ այս աճին, անկամ այս աճին։ Ինչու? <coughs> Որովհետև եթե դրանք գույություն ունեն կառավարի, այսինքն բյուջեի կամ տնտեսական աճի, եթե պետք է կախվасնի կառավարության գործողություններից, մենք պետք է դիտարկենք ոչ թե այսօր որ հասել են 2024 թվական, ինչի հաշվին է դա ըղել։ Դա պետք է տեղի ունենա turistakanner hoskhe anntat աճի ապահովման հաշվին տա պետք է տեղի ունենա արտահանման ծավալների աճի հաշվին եւ տեղի ունենա հայաստանի հանրապետության բնակության աճի եւ սպառման աճի հաշվին, չէ՞։ Այս երեք հիմնական այսպես ասած աճի խթաններն են, որ կարող են տնտեսության աճին զարկ տալ եւ բյուջեին դրանից հետո ավելի շատ եկամուտներ հավաքagրի։ Բայց ինչ է տեղի ունենում։ Մենք տեսնում ենք վիճակագրական ցանիշերով turistakan այցելությունների անկում։ Մենք տեսնում ենք արտադրության ցանցում, մասնավորապես ընդ արտադրության ցանցում, շարունակական, գյուղատնտեսության ցանցում, մենք տեսնում ենք խմիչների արտադրության ցանցում, հագուստի արտադրության ցանցում եւ այլն, այսպիսի բոլոր ցանցումներ դեղագործության մասին չեմ խոսում, որ մեր ա, այսպես локомоտիվը կարող է դառնալ իր եւ այսպես մարդկային ներուժի պոտենցիալի, այսինքն գիտական պոտենցիալի եւ արտահանման շատ ավելի մաչելի պայմանների հաշվին։ Այն ինչու են դրանք անկոմքանի հասել ընկեր։ Այն ինչու են անկոմ ապրում։ Կառավարությունն է մեղավոր, թե աշխարը։ Ինչն են սխալ անում։ Որ տեսեք, ասում եք, դեղագործությունը կա, ես էլ գիտեմ, մի քանի խոշոր ընկերություն եւ այլեւել։ Դա ինչ է անկոմ։ Էլ չեմ ասում նորերը ստեղծելու մասին։ Տեսեք, շատ-շատ կարևոր է հարցադրումը ու ինքը ունի շատ էսպես պրիմիտիվ լույսում, էլեմենտալ լույսում, լույսման ֆունկտիը։ 2025 թվականի պետական բյուջեում նախատեսված է 395 միլիարդ դրամ միայն պետական պարտքի սպասարկման տոկոսավճար։ Դա կազդում է պետական բյուջեի 11.5%։ Այս பைդրությամբ պետական պարտքը 12.5 միլիարդ դոլար է։ 25 թվականի վերջին մենք ունենանք 14-ից գերազանցող, այսինքն մոտավորապես 14 միլիարդ դոլար պետական պարտք։ Ինչի՞ վրա է ծախսվում այս պարտքը։ Այս պարտքը ծախսվում է այնպեսի գործողությունների գործնություն վրա որոնք եկամտա ստեղծ չեն։ Օրինակ։ Եվ օրինակ կարոցվում են մանկապարտեզներ, ես չեմ ասում մանկապարտեզ կամ դեպոզիտներ չկարոցվեն, դրանք բավականին կարևոր են, բայց գույությունն են առաջնահերթություններ։ Այսինքն, եթե մենք փող ունենք, պատկերացրեք ընտանիքում ինչպես է կատարվում։ Եթե մենք փող ունենք, որովա վարքերը սпасարկել ուսուն սննդից սմ, ախսերը հոգալու համար, մենք ասում ենք, չէ, անպայման պետք է ինչ-որ նջ ասենակները որ այսպես թանկarjեք վերանորոգեն կամ հա հասկանալեն։ Արաժնահերթության մասին է խոսքը, ասա։ Արաժնահերթությունն ինչ է կարևոր։ Պետք է կրթության ծորակը overline լավել, բայց հանրահայտ փաստ է, որ Շենգենի պայմանները կրթության ծորակիoverline լավման հետ ընդհանրապես աղացում են։ Ճիշտ է, որ աշխատավարձներն ավելի դրանով տալիս է փոշակներ։ Պետական վերྩացած բարդքի 2021 թվական 21-ի եւ 22 թվականն ավելի այդպես եղել է, որ անթույլատրելի է բայց բազմատիվահազանգերից եւ այսպես բարձրացանումներից հետո նրանք սիմվոլիկ առումով փոխեցին։ Այսինքն կապիտալ ծախսերը դեֆիցիտից ավելացրեցին, բայց այնուամենայնիվ այն եկամտաստեղծությունը չափահովեցին։ Ահա դա ինչ է նշանակում։ Պարզյեթե ասենք եկամտաստեղծություն ասելով այդ ինչի վրա պիտի ծախսեն այդ Պարտքը։ Հիմա գալիս եմ դրան։ Տեսեք 400 միլիարդ դրամ մենք փող ենք ծախսում պետական պարտքի սպասարկման վրա, այնինչ կարելի այդ 400 միլիարդ դրամը པարբերաբար յուրաքանչյուր տարի թիրախավորված և եկամտը ստեղծ ու պոտենցիալ ունեցող գործունեության վրա ներդրումներ կատարելու։ Օրինակ, հավաքել 2025 թվականին բոլոր հայաստանի հանրապետական դեղագործներին, նրանց կարիքների գույքագրում իրականացնել, խթանները տրամադրել արտադրության զարգացման նոր յուտերի իրականացման համար, ընդ որում ես ճանաչում եմ IT-ում մեջ կան մարդիկ, ովքեր որ պ៉ատենտավորած յուտեր ունեն դեղագործության ոլորտում եւ որոնք կարող են դառնալ համաշխարհային բրենդներ ու ամբողջ աշխարհում վաճարքի դուրս գալ։ Այնուհետև ეკոնոմիկայի նախարությունը դատարկախոսություն զազրախոսության փոխարեն զազրախ պետք է միջազգային բոլոր հայտի ցուցահանդեսներին հայտ ներկայացնի եւ հայրական արտադրանքը ներկայացնի պետական սուբսիդավորումով պետական աջակցությունով։ Այդ փողերը կնշանակեն նպատակային եւ եկամտաստեղծ գործունեության վրա ծախսում։ Ինչ տեղի կունենա։ Պայմանականորեն 10 միլիարդ դրամ ներդրում այդ միջազգային ծուսահանդեսների ներկայացման վրա այն ու հետեւ խթանը, որը xsi արտադրությունը զարգանա եւ այդ մատակարման ծավալները կարողանա հետագայում ապահովել, հաջորդ տարի, հենց հաջորդ տարի անմիջապես սկս xsi հարկերի տեսկով հետ վերադառնալ։ Որդյանը պարկը կսպասարկես նաեւ։ Եվ եթե մենք 10 տարով պարտք ենք վերցնում, դուրս է գալիս, որ մենք 10 տարվա պարտքի 5 տարում արդեն կարող ենք հարկերի տեսկով հետ հավակագրել եւ պարտքի սպասարկում կատարել։ Այսինքն դուրս է գալիս, որ մեն չենք կատարում հարկերի բարձրացման հաշվին, մեկ պարտքի սպասարկումը կատարում ենք ժամկետից շուտ, դրա հաշվին մենք արտահանման ծավալներ ենք ավելացնում, աշխատատերեր ենք ավելացնում, պետական բյուջե եկամուտ ենք ավելացնում։ Էլեմենտար լուսումով 5 թիրախ արդեն թվարկեցինք, բայց պատկերացրեք, որ մենք ունենք ավելի երկար ժամանակումն ենք, այսպես, զրույցի ընթացքում նկատի ունեմ, կարողanak մեր հարություններն ենք դասնենք, թե ինչ կարող ենք իրականացնել այդ գումարն։ Իսկ պատճառը կներեք populistները ասկան մանկապարտեզ սարքել է եւ ճանապարհ օրինակ կարճ տեղում ասֆալտապատել է, դա էֆեկտ ունի դրա համար այն այդպեսանում, ինչու են այդպեսանում, ադկատ կա, ինչ կա։ Ոչ, առաջին ուրեմն այսպես իրենց շահագրգռող հարցը, իհարկե ադկատների հարցն է, որովհետեւ դա էլ հանրային փաստ է, որ ոչ միայն Հայաստանը, Արաբական օջախը, աշխարհում Շինարությունը ամենա յուղոտ կտորն է եւ այդտեղից ամենա հեշտն է օկտվել։ Եթե դուք նաև հետևեք դրոցաշինության մանկապարտիզաշինության ճանապարհաշինության ծրագրին դուք կտեսնեք որ նախ ժամկետում չեն ավարտում եւ դա բյուջեի վրա շատ ավելի թանկ է ըստում հետագայում բնականաբար օգտվում են տարբեր մարտիք տարբեր ձևաչափերով օգտվում են որոշակի եւ կամուտներից իսկ իմ նշած աջակցության ոլորտում նրան չեն կարող ուղի օգտվել որովհետեւ միջազգային հանդեսը դա միջ միջպետականի եւ միջազգային փոխանցումների ընդհանրում որից որ դժվար է այդ հատկաներ հետ ստանալը Եվ երկրորդ կարևորագույն հանգամանքը նպատակային Հայաստանի Հանրապետությունը հասնել այնպիսի վիճակի, որ իրենց հեռանալուց հետո բոլոր կամեցող մարդիկ չկարողանան Հայաստանի Հանրապետությանը վերակենտանացնել։ Սա ինչու եմ այսպես զեկուերքում, որովհետև յուրաքանչյուր օր մեր քանկից մենք կորցնում ենք Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի այժմ կորսում է իր քանկից հետագայում վերականգնման համար եթե այսօր անրաժեշտ է 1.5 տարի նրանց կատարած գործողությունների արդյունքում յուրաքանչյուր մեկ օրը ավելացնում է եւս 1 ամսով այսինքն շատ ավելի դժվար են հետագայում վերականգնել այսինքն եթե իմ տաղավարում եւ այլ տեղերում այլ ոլորտի քաղաքագետներ հա անվտանգության մասնագետները ասում են որ Անվտանգությունն են մսխում եւ այդպես են անում, որ գαλλիկ իշխանությունը անպաշտպան երկիր ղեկավարի։ Դուք նույնը պրոյեկտում եք նայում տնտեսական դաշտի վրա, բլյուզում են տնտեսական դաշտը, այսպես, եթե տնտեսական դաշտը այդ բոլորից անվտանգային քաղաքական արտակին հարաբերություններ, կրթական եւ այլն այդ ամենի չի հիմն ASCII-ն է, որովհետեւ տնտեսությունը պետք է աշխատի, <ihrer> որպեսզի կարողանա ֆինանսավորի եւ զարգացնել մնացած բոլոր ոլորտները։ Այսինքն բանակը եթե փլուզում են, քրտական համակարգը ոչնչացնում են, են արտակին հարաբերությունները կտրում են բոլոր այն ճողերը կամ թելերը, որոնք հետ, հետ որ մենք փող կապակցված են, կապված են։ Եթե տտենտեսությունը նրանք չփլուզեն, հետագայում դրանք շատ հեշտ է դինելու վերականգնել։ Անմիջապես կարող են վերականգնել։ Միտում է թե անգրագիտություն construction։ Երկուսը միաժամանակ, որովհետև առաջին հերթին, այսպես հայտին խոսքա չէ որ եթե ցանկանում եք որևէ պետություն կանդել, ապա անգրագետներին եւ ցործի չհասկացողներին նշանակեք պաշտոնյաներ, որովհետեւ դրանք ամենաարագի եւ ամենահեշտ են իրականացնելու։ Հիմա այս երկուսը միաժամանակ գործում են։ Այսինքն կա հրահանգ իրենց տերերի կողմից, որ դուք պետք է ձեր երկիրը կանդեք, այսինքն մեր երկիրը, որովհետեւ չեմ կարծում որ նաեւ իրենց համարը Հայաստանի Հանրապետության երկիր եւ բնականաբար անգրագետ պաշտոնյան պաշտոնյաներով են դա իրականացնում դե հավ այդ պարագայում իշխանության շատ սիրած նո այս իշխանանա 18-ից եկած մենք կգանք թոշակները կբարձացնենք աշխատավարձերը կբարձացնենք տեսեք չգիտեմ սերգ Սարգսյան այսքան տարում այդ մալի փաթաթան ունեին թոշակը այսքանով մենք եկանք միանգամից հիմա 24-ին էլ կարծեմ չի բարձացել չէ 25-ին նախատեսված միանգամ 3000 դրամ ահա լավ 25-ին ինչու չկա եթե չեմ սխալվում նախկինում ակնարկներ կամ խոստման տիպի բաներ եղել են հիմա պատճառը որն է Գումար չկա թե էլ չի հետ է գկրում այդ թոշակառուն ፖպուլիզմը զայներել։ Այս սրա տակ ինչ է թակնված։ Չէ՞ որ դա քանել մեծ եւս գումարի մասին չխոսք։ Տեսեք, եթե կառավարությունը մտածում է Հայաստանի Հանրապետության մասին եւ հայ ժողովրդի բարութիան ու անվտանգության ու առողջության մասին, ապա ինքնդրում է որոշակի դիրախներ։ Եթե թոշակառուների թոշակների բարձրացումը ենթադրում է, որ երրորդ առաջնահերդությունն է եւ պետք է դրանից առաջ տնտեսությունը կառուցել, որ պիսի լրացիչ գումար գեներացվի ու դրանից ཐոշակ բարձրացնեն։ Այս իշխանության խնդիրը դա չէ։ Այս իշխանության խնդիրը իր էլեկտորատին ծիրախավորելն է։ Ո՞վ է իրեն ընդրելու։ Արդյոք ཐոշակառուները ընդրելու են, թե ոչ։ Նրանք չէ որ մեզանից լավ գիտեն ովքերն իրենց ընդրելու եւ նրանք կատարում են եւ այդ սոցհարցումները եւ բավականին հետազոտություններ են կատարում։ Ենթադրում եմ, որ այլևս ապագա ընտրություններում ཐոշակառուները իրենց ընտրողները չեն, դրա համար նրանք ոչ հատիկին ուշադրություն չեն դարձում։ Այո, ովքեր կդառնան իրենց ընտրողները, դուք կտեսնեք, որ Թիրախային այդ ուղցներով նրանք կիրականացնեն ֆինանսավորումներ։ Այսպես քառավարության էլեկտորատի ժամանակի ընթացքում փորփոխություն, իրենց մտածելակերպի, տակտիկական, մարտավարական այսպիսի փորփոխությունները բերում են հանգեստում նրան, որ մի օր օրենակ Ազգային ժողովի ամբյունից հայտարարի, որ Հայաստանի դիվ մեկելոսը արկաանում է, mm -hmm. այսինքն աս նշանակում է, որ հարկատուների վրա ունի որոշակի խաղադրույք կատարած առնվազն, որ այնտեղից որոշակի զայներ կարող են գեներացնել։ Իհարկե, հարց է հետագայում ինքը ովerve մեկից կարողանայ կեներ, զայները գեներացնել, բացի իրենց pmod կանգնած մարտիկ, ովքեր որ նաև սնվում են իշխանական որոշակի այս տարբեր ձևաչափերով սնման աղբյուրներ ունեն, բացի դրանից կարծում եմ, այլ էլեկտորատը դեպիս էլ չեն կարողանա հավաքեն, բայց այդ տիրախային ծածումներն են իրանք այժմ կատարում հարկատունների մասին երկու օր առաջ պեկնախաղա ազգային ժողովում հայտարեց կարծեմ հարցերինի պատասխան՝ պատգամավորներին որ հայաստանում հարկային terror չկա նման հարց էին տվել նաև լերագրողները ակնարկով մոտեցել են աննա հակոբյանի կազմակերպած ընտրիկին ինչու են այս մարտիք գալիս մի գուցե այդ այլ հարց են դրանով լուծում որբեզի չընկնեն մահագիտակ եւ այլ եւ այլն այ կան նման դիտարկում ձեր կողմից մեր բիզնես դաշտում եւ երկրորդը հարկային ինչ ինչ ի, իշխանություն ասում է բարեփոխումներ հակառակ կողմը չի ասում այդպես ինչի՞չ բաները նախատեսվում ա 25-ի սկզբին հետո աստիճանաբար այսինքն որքանով դերս վերայ աստիճանوار հանում են շրջանառության հարկ կոչվածը բոլորը մտնում են ավելացած արժեքի հարկի տակ ովքեր են դուժելու առաջի բուրում երկու թե չեն դուժելու դա լավ բան է, է տեսեք Երբ որ մենք զրույցից սկսում խոսեցինք պետական ապարտքի սպասարկման մասին, այնուհետև խոսեցինք տնտեսության ներուժից եւ դրա զարգացման աճի պոտենցիալից, մենք միասին գնահատական տվեցինք, ընդ որում ցուցանիշներով վիճակագրական, որ տնտեսությունը ունի աճի պոտենցիալ։ Հետևաբար պետական բյուջեի ավելացում 197 միլիարդ դրամ եկամտային հարկի ավելൻസ് ավելացում են նպատակադրել, այնパラգայում, երբ 24 թվականի նպատակադրումը ոչ 300 միլիարդ դրամով հնարավոր չկատարան նախնական հաշվարկները դրանք են ցույց տալիս։ Սա ենթադրում է հայկական terror, որը 24 թվականին կա, 25-ին վստահաբար շատ ավելի է, այսպես ծավալները ավելանալու։ Ինչո՞վ ագմկարուց հայտարություն է, կարչե բովան, ու մաչելիկ ասեք, ինչ է դա։ Հիմա գալիս եմ դրան։ Եթե մենք Պետք է հավաք 197 միլիարդ դրամը դրա համար նորից եմ շեշտում 197 միլիարդ դրամ ավել հավաքក្រենք դրա համար մենք պետք է կամ արտադրանքի ծավալ ավելացնենք արտանոմների ծավալ չէ այդ ծավալից նաև ավելի հարք գեներացիա 25-ի մասին է խոսքը 25-ի մասին է նպատակադրման մասին եթե ավս խոսքը մենք պետք է ቱրիստական այցելություն ավելացնենք որպեսզի շատ գումարներ հայաստանի հանրապետությունը ոսենք եւ արտագնի աշխատանքի մեքնած մեր հայրենակիցների տրանսֆերները պետք է ավելանա երեք ուղղություններով մենք ուն Սա ընդհանրում է հարկադրուիկների բարձրացում, այսինքն պետական պարկի սպասարկման համար։ Եկամուտների նպատակադրված ծիրախին հասնելու համար պետք է հարկերի ավելացում կամ հարկադրուիկների բարձրացում կամ հարկման բազաների եւ օբյեկտների ընդլայնում։ Այս միջոցով ոչ թե անվանական են բարձրացնում, այլ մի հարկից հանում ծանր յուսի տակ, ահա, ճիշտ եմ ասկանում։ Այո, հիմա ինչը ինչպես է լինելու 2025 թվականից սկսած։ Շրջանառության հարկը բազմից է արդեն հայտարարել են, որ իրենց ցանկան են շրջանառության հարկից հետո ցե տեղի դառել։ Իրավաբանական, հաշվապահական, խորհրդատվական բրոկերային եւ այլ նմանատիպ մարքեթինգային ծառայությունները դուրս են գալիս շրջանառության հարկի հարկման դաշտից։ Այսինքն հա սա, այո, սա ենթադրում է, մի mass-ի հունվարից մի mass-ը հուլիսի 1-ից է նպատակադրված։ Տարվա ընթացքում սա նշանակում է, որ շրջանառության հարկ վճարողների այսպես շրջանակները նեղացնելով, որտիսի նայվ կարավայելի լինեն ամբոստության ու բողոքի ալիքները, օրինակ մի համաինքին եթե տանում են ավելի բարդ հարկման դաշտ, հաջորդ համաինքը չգիտես ինչու այդ միուս համաինքի կողքը չի կանում։ Օրինակ եթե իրավաբաններին տանում են հարկել բրոկերները իրավաբանների հետ չեն կանգնում եւ այդ բողոքի ալիքը բարձրացնում են հակառակը։ Հետո արդեն իրենց էսպես հանրահայտ մեթոդը՝ կիրառում են եւ իրականացնում են։ Այսինքն՝ մի ուղություն, շրջանառության հարկից հրաժարում եւ այս բոլոր համաինքների համար ծառայությունների արժեքի աճի ընդհանրումը ենք։ Որքա այ ինչքան ազդելու իրենց վրա։ 5% հարկադրույքից անցում են կատարում 33% հարկադրույքի։ Գալիս են նորից փաստաբանական եւ իրավաբանական ծառայություններին։ Օրինակ շատ դեպքերում հանդիպում եմ ես մարդկանց հետ եւ ասում են իրենք դարձել են բանկային ապահովագրական վարկային կազմակերպությունների անարտարությունների զո։ Եվ նրանք վճարում են պայմանականորեն 300.000 դրամ ավել գումարներ կամ տուգանքներ, տույժեր եւ այլն։ Հարց ե առաջանում, ինչու դուք փաստաբան իրավաբան չենք դիմում, որտեվ ասում են փաստաբանական ծառայությունները 300.000-ից ավելի թանկ են։ Այդ պատճառով չենք դիմում։ Այսինքն, եթե պետք է 400.000 վճարեմ, որբիսի ես կարողանամ 300.000 խախտված իրավունքը վերականգնել, դա 300.000 կվճարեմ։ Դուրս է գալիս, որ այլ ավելի ենք անհասանելի դարձնում այս մարդկանց համար իրավական ծառայությունները։ Այսինքն, պետությունը փոխանակ մարդկանց խախտված իրավունքների վերականգնման համար պայմաններ ստեղծի խոսում է իրավ հավասարություն Հայաստան, Արդար Հայաստան եւ այլն եւ այլն այսպիսի ձևակերպումներ են իրականացնում բայց գործողություններով տնտեսական գործիկակազմով մարդկանց համար իրավունքների մատչելի պաշտպանությունը դարձնում են անհասանելի անիրատեսական։ Սա ընդամեն միօր։ Մյուս ոլորտներ։ Մյուս ոլորտները բնականաբար այդ ծառայությունները բրոկերական հաշվապահական խորհրդատվական եւ այլն Դանք պետք է ծառայության արժեք բարձրացնա։ Ընդ ծառայության արժեքը բնականաբար ծառայություն ստացողի, ապրանքների եւ ծառայությունների արժեքի մեջ է ներառվում, նրանքլ են գնաճը, ապավում բարձրացնում գները եւ արդյունքում խաղաղացին շատ ավելի թանկի ամեն ինչ ծերփերում։ Օրինակ բյուջեի մասին օրենքում ծիրախավորած է 4% մոտավորապես ծիրախային գնաճի ապավողում։ Բայց աշխատավարձերի բարձրացման մասին խոսք չկա կամ հնարավորություն ներուժ չկա, որ թոնդեսյան իրական հատվածը կարողանայ այդ աշխատаվարձերը համաճա բարձրացնել որովհետեւ մի կողմից հարկադրուիքներն են ավելանում եւ նրանք պետք է կարողանան մի դեպքում ծառայությունների գների աճի հաշվին մի դեպքում իրենց շահույթների կամ վնասների միգուցե հաշվին միապել դրան այդ զուգար պլանավոր աշխատаվարձերի բարձրացում բավականին բարդ process է այսպես տոնտեսական իրավիճակում հետեւաբար մեր իրիրելի հայրենակիցների աշխատаվարձերի բարձրացում չի նախատեսվում կամ գոնե գնաճը փոխածուող բարձացում չի կանխատեսվում։ Հետևաբար ծեր ամենասկզբից հնչեցրած արձին սառնանի վրա ինչ ազդեցություն է թողնելու սառնանի վրա թողնելու է բնականաբար բացասական ազդեցություն։ Ազդը չէ, բացասական։ Այո։ Դեպի ներքև, կապակասին երկու բան։ Շառնիքը ինչ որ վերջին տարիներին լինում է։ Նույնը չի մնա գոնե պարոնակություն, դա նկատի ունեմ։ Այո, այո, այո։ Այո, նաեթե հարցենք մենք մեր քաղաքացիներին վերջին 3-4 տարիներին որպես <th>արմի հաշողության պայմաններում ն Նրանք իրենց գրպանի վրա ինչու՞ են զգացել ծաղծերի ազդեցությունը։ Չկա մի քաղաքացի, կարծում եմ, որ այդ ծաղծերի բացական ազդեցությունը իր գրպանի վրա զգացած չեն, եւ իր սառնանի պատոնակության մեծ զգացած չեն։ Այսինքն եկանկային եզրահանգում, որ այդ հարկային terror-ը այդքան էլ քաղաքական ու պաթոսային եւ բան, հա, անպատասխանատու ձևակերպում չէ։ Քաղաքական terror-ը, իր հարկային terror-ը։ Հա, հարկային terror-ը Իրանում կա եւ ծավալները աвели են հստանալու։ Հարկային terror-ը կա Աիժը կամ դուք շատ հաճախ կը լսեք տարբեր բիզնեսների վրա հարցակումներ, այսպես օպերատիվ, քնչական մարմինների համատեղ գործողությունների արդյունքում, համակարճային միջոցների, տարբեր էլեկտրոնային միջոցների հավակագրում տանում են ըստ մոտ, զանգում ես, ասում ես, չէ՞ որ դուք մեր բնականոն աշխատանքային գործունեությունը խախտում եք, պետք է այդ վերադարձեք։ Կատարեք Ձեր թվային հետ այդ, ինչ չգիտեմ, քնչական գործողությունները հետ վերադարձեք։ Ամիսներով դրանք մնում են բիզնեսին հարված են հասցում, ça հարկային terror է թե հարկային terror չէ։ Ձերփակալություններըն իրականացնում ուն հիմն մարդկանց վրա նախնական հաշվարկով քրեական գործեր են հարուցում։ Ձերփակալումեն ոչ միայն գործադիր մարմնի ղեկավարին, այլ նաև հաշվապահին եւ այլ փողկապակծված պաշտոնյաներին։ Շատ դեպքերում նրանք լինում են կանայք, իսկ շատ դեպքերում էլ բիզնեսի սեփականատերերը բարոյական իրենց կերպարից ելնելով ասում են՝ «ես ոնց թողնեմ այս մարդը երեխաներ ունեցող կին է եւ գնա ինքը թեկուզ 2 ամիս կալանավորված մնա բնականաբար վարկային միջոցների ներգրավում, տարբեր պարտական գործիքների կիրառման փորձում է այդ պարտավորությունը կատարել։ Սա հարկային terror է, թե հարկային terror չէ։ Քրեական օրենսգրքի 209-ը հոդվածի փոփոխությունը ինքննախատեսում, որը որ իհարկե բավականին լայն անդիմացում տեղի ունեցավ, ժամանակավորապես հետաձգվել է այդ քննարկում եւ հետագա անթունման միտումը ժամանակավորապես, բայց նորից են կրկնում մի օր նորից դա դաշտ կբերեն։ Դա հարկային terror-ի օրինակ է, թե օրինակ չէ։ Մարթի հարկային պարտավորությունները կատարում է, օրինակ հենց հիմա ունենք 209 հոդվաጺ քրական օրենսգրքի 209 հոդվաጺ բացի մասին ամ խոսում։ Նախքին իրավակարգավորումներով հետևյալներ կամ կոնը եթե իրավական շարադրանքի մեջ կար երկիմաստություն եւ տարընթերցում, այնու ամենայնիվ իր, արդեն իրավակիրար պրակտիկայում երբևէ չէլ լինում, որ ձերբակալեն գործադիր մարմնի ղեկավան, եթե հարկային պարտավորությունները կատարում է այժմ հարկային պարտավորությունները կատարած վիճակում եթե նա ունի հայցային վաղեմության ժամանակը հատվածում թույլտված խախտումներ եւ այլն կամ օրինակ ստուգման ժամանակը հատվածում թույլտված խախտումներ անկախ նրանից նա վնասը վերականգնում է թե չէ կարող մարդուն ձերբակալել հիմա սա terrori օրինակ է թե terrori օրինակ չէ մարդը կարող է օգակին մոստլինել եւ քաղաքական այլ հայացներ ունենալ եւ ամեն օր քննադատել այս իշխանցին ասել որ դուք կորցանար արեք Հայաստանի Հանրապետության համար որևէ հարց այսպես նույնիսկ սքիղալ հաշվարկով սա էլ է շատ կարևոր որովհետև նրանց գործողությունները ելնում են այն կանխավար կազմից որ բոլոր հարկատունների պոտենցիալ հанցագործներ են ըnd որում ունեն քննիչներ օպերատիվ բլոկի աշխատակիցներ, որոնք որ իրենց թույլ են տվել եւ դա ասել են նույնիսկ նայ վարկատունների մոտ, որ մենք դες տեսնում ենք որպես պոտենցիալ հանցագործներ։ Այնինչ այդ մարդիկ արժեք ստեղծողներն են եւ իրենց այդում, իրենց աշխատավարձ ապավողները։ եւ հարկային տեսուչներ դուրս է գալիս սրբերն են, ու մանրագիտության պատճառով, նախնական սխալ հաշվարկի պատճառով, բավականին այդպես մեծ թվով ակտեր են կազմում շարքատների վրա եւ դա հիմք կարող է հանդիսանալ, այսինքն իրենց կոմից միտումնավոր դիտավոเรียլ, թե ոչ դիտավոเรียլը ականջի։ Կասում են սխալ հարկային պարտավորություն լրացիջ, դրա հիմա վրա գործադիր մարմնի ղեկավարին այդտու բիզնեսի սեփականատիրոջը կարող են կանանալ։ Ղազախստանը սովորաբար դա համընկնում է մեծ մասամբ։ Մի ճիշտում, այն այն շրջանառությունից ազվելած աճին անցնելը շատ լայն զանգվածների վրա է ազդելու, ավելի լայն քան դուք նշում եք, եւ իշխանությունը չի վախնում դեր կարծիսկով դեմ սոցիալական բունտից, օրինակ։ Գերմանիան կպննի Հայաստանը սովորաբար գերմանիան կպննի ավելի ցավոտ է, քան ասենք տարած քանձնելը, ինչպես փորձեց ուզել տալիս հասարակության համար։ Սովորաբար փորձարկում են, որով հետև նրանց կանխատեսումները ոչ միշտ են իրականանում։ Սովորաբար փորձարկում են, եթե տեսնում են, որ հնարավոր է բունտի հասունացում, նորից են գրկում, նրանք շերտավորում են։ Եվ ինչքան ազդեցության գործիները նեղացնում են, այնքան բունտը ավելի ծրվում է։ Տեսեք, տրանսպորտային միջոցների օրինակ, սակագները պետք է ուժի մեջ մտնեին այս աշնանը, բայց հետաձգեցին 2025 թվական։ Հիմա չի բացառում եւս մի քանի ամսով է հետաձգել։ Անդորրում դա իր շատ էլեментар կառկավորման ենթակա խնդիր եւ հարց։ Բայց չգիտես ինչու բոլորը դրա վրա շոուներ են ստեղծում, իսկ իշխանությունը այդպես էլ չի կարողանում այդ հարցը կառկավորել։ Լավ է, վերջում է երեք քանակական մի հարցելակ գելապի հերթական հարցը մտավ նրա հпараկեցին, որ հստակ դեմ առաջիկա իրաքի եթե լինի ազգային ժողով ընտություններ, նու առաջտար երեակն ասեմ 16-ը կես տոկոսով։ Այս ամեն ինչը տեսեք, ինչի մասին խոսում ենք։ Դրանով հանդերձ 16.5% զայնով առաջատարը ՔՊ-ն է, հետո 6.4 Հայաստան դաշինք եւ երրորդը Վարդան Ղուկասյան 5.9% ዶԿ կուսակցություն։ Մնացածներ արդեն էլ շատ հայտնի կուսակցություններ, որոնց երկուսս քանիս եւ այլ ինչի մասն է սա խոսում։ Որքանով է սա մոտ ռեալ իրականությանը opatkerin հայաստանյան։ Կարծում եմ, դեռևս շատ հեռու չ է իրական opatkerից։ 16%-ը դա այն փոխցության իշն է, որ միայն իշխանության մեջ գտնվող մարտիկ եւ նրանց մերձավոր շրջապատը, բավարարեն եւ իհարկե նրանք ունեն որոշակի այսպես կայուն ինտերազանգված, բավարարեն որըտիսի 16% ունենա վարկանիշ քաղաքացիական պայմանագիր։ Մնացածի վերաբերյալ, կարծում եմ իրենք մտածելու բավականին և աշխատելու տեղ ունեն։ Անդիմությունը նկատում ունեն աշխատելու բավականին տեղ ունի, որբիսի իրենց այսքան տարիներից, այսինքան ստացած մանդատից ելնելով գործողությունների առաջարկը ներկայացնի, հաշվետվություն ներկայացնի ժողովրդին, որբիսի դա կարողանա այդ թվերի վրա հետագա ազդեցություն ունենա։ Ինչ վերաբերում է այն արդեն դատարկ հատվածին, այսինքան 60%-ը, ովքեր որևէ մեկին չեն վստահում, Ա այստեղ արդեն բոլորը սանելիկ ունեն ես բավականին կարճ ժամանակ հատված է մնացել պետք է արագացնել քայլերը որպիսի հանրությունը ճիշտ իրազեկում կատարվի կարճ ժամանակ հատի շնորհիքով դուք արտահերթ է հերթականությունների մասն է խոսում Ա, եւ եւ, և Ա, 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 հավանական է առաջին այսինքն առաջինը հավանական է միանշանակ որովհետեւ մենք ամեն օր տեսնում ենք պարտադրանքներ այսինքն այս իշխանությունը ուն պարտադրանքով ու թելադրանքով մինչ այժմ որ շարունակում է աշխատել այդ երկրնից առնվազն տեսնում ենք, այսինքն որ Ադրբեջանի նախագահը Թուիլը տալիս հայտարարել, որ մենք Նիկոլ Փաշինյանի հետ պայմանագիր չենք կնքել, մենք պետք է այս ժողովրդի հետ պայմանագիր կնքենք, հետեւաբար նա պետք է գնա լեգիտիմացվի եւ հետ դա պայմանագիրը կնքելու։ Շտապեց նենգո շուտ գնա լեգիտիմացի, հա՞։ Այո։ Եթե դա չլինի, այսինքն եթե, չգիտեմ, ինչ-ինչ պատճառաբանությամբ արտդեմտրությունները չլինենք 2026 թվականներ սայերի հետեւում չէ և պետք է շատ շտապել այս աշխատանքների մեջ։ Եթե կարճ ավարտենք այսօրվա եղած իրավիճակով դաշտի, ոչ մենes թվերին, մի պատահկուս մորանանք այս արձման արդյունքները։ Ձեր դիտարկումը թե անկեղծ պատասխանեք։ Եթե այսօր լիներ 2026-ի ընտրության օրը։ Էլի ԿՓ-ն մեծամասն հախտեր այսպես են Փաշինյանը։ Որը չեմ կարծում, որովհետեւ այլ բանը երբ որ այսօր մարտիկ տեստում են անդալ դրատվականներով միայն ԿՓ, ԿՓ, ԿՓ եւ այլն այլ հարցի երբ որ արդեն հայտարարված ընտրությունները եւ հայտարարված ընտらっしゃվ քարոզարշավը տեղի ունենում մարտիկ հայտնի են դառնում հայտ են ներկայացնում եւ ներկանում են հարույցան մատկերը էապես կփոխվի։ Նոր ուժերը կանխատեսում, որ կտեսնենք բացի ավանդական ամդիմությունից։ Ասում են, որ ինչ-ինչ խմորումներ եւ պայմանավորվածություններ հիմա գնում բանակցություններ։ Չգիտեմ բանակցությունների մասին, բայց նոր ուժերը միանշանակ կտեսնենք։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ։ Հիշեցնեմ Ղիզագետում այսօր Հայաստանի ես եմ նախաձեռնության ղեկավար Նաերի Սարկսիսյաններ, Ղիզագետի թողարկումներ ու շատ այտեսանույթ եթե դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին կհանդիպենք։